Իպաստաշարանի 2023 թվականին ներդրեցիք 11 երեքին էլեկտրոնային հարցումների միասնական լրատվական ուղղված ձեր այսինչ հարցման տեղեկացնում որ համաձայն պետական միասնական դրանց համաձայնում 2023 թվականին ներդրեցիք 16-ի ժամը 17:30-ի դրությամբ բարդա տեղեկությունների Երևանի հերացու անվան պետական բժշկական համալսարան արհեստագիտական կազմակերպությունը ներառված է եղել հարկային հաշվետվությունները չներկայացրած կազմակերպությունները լուծարելու և անձնական արկածներին պետական հաշվառումից հանելու մասին Հայաստանի Հանրապետության օրենքի 2-րդ հոդվածի առաջին մասում նախատեսված ցանկում և համաձայն այդ օրենքի բանջի լուծարվել է 2017 թվականի դեկտեմբերի 30-ին ներկայացնում է որ ուղղված է եղել բժշկական համալսարանին, արդեն ևս կապված այս հարստացական միության հետ, այսինքն ով է աշխատել, ինչպես է աշխատել, երբ է զբաղվել, ինչ պաշտոն երբ է նշանակվել և ազատվել, ուրեմն ստացվել է հետևյալ պատասխանը, ինչ երկար օրենքների մեջ վերում մեջ կան, դրանից չեմ ուզում ընթերցել, ամեն դեպքում արդյունքը իզրապահի մասը սա է, այս մի հատված է Երևանի հերացու անվան պետական բժշկական համալսարան հարստակցական կազմակերպությունը հանդիսացել է իրենի իրավունական անձ, որը ըստ մեր տեղեկությունների ստեղծման օրվանից մինչև լուծարումը չի ունեցել բանկում բացված հաշվի համար, չի վարել դրամարկղ, չի վարել աշխատողական հաշվառում, չի ներկայացրել հաշվետվություն, չի ունեցել աշխատողներ, բացառությամբ գործադիրմանի ղեկավարի օրենքով ստանված կարգով լուծարման գործընթացի վերաբերյալ օրենսդրությամբ ստանված կարգով չի ներկայացրել առարկություններ, դիրքորոշումներ, գովներ, դատական հայցեր, ուստի պետական լիազոր մարմինները ստանված կարգով լուծարել են, ավելի լուծարումից 2017 թվականից հետո օրենսդրությամբ ստանված ժամկետներում, այս հետևական ժամկետում և դրանից հետո չի ներկայացրել որևէ դատական հայց դիմում գող։ Հայաստանական կազմակերպությունը հանդիսացել է ինքնուրույն իրավունական անձ ու համալսարանի կողմից չի նշանակվել կամ ազատվել գործադիրմանի ղեկավարը տնօրենը, հետևաբար հայաստանական կազմակերպության տնօրենի պաշտոնում պաշտոնավարման ժամանակացույցի մասին հարցադրումը կարող է ուղված լինել տվյալ կամային կազմակերպության եթե լուծարված չլիներ կամ գրանցում իրականացնող պետական միավորման։ Այսինքն սա է տեղեկատվությունը, որը կիրառվում է համալսարանը կապված ինչ է կատարում, Հիմա տեսեք, պարտոժան դատրան, նշված օրենքի ուժով լուծարվում են հայ կազմակերպությունը, որոնք չեն գույքի մեջ, ինչպես գիտենք, բոլորը ստուտում են հայ գույքային իրավունքները, հայ պահանջի իրավունքները։ Հիմա տեսեք, եթե 5 տարվա ընթացքում պարզվեց այն մարմինները ոչ մի բանկային հաշիվ, չունի ոչ մի գույքային պահանջ, ոչ մի տեղ, ոչ մեկ ոչինչ չի արտացոլում և կազմակերպությունը դրա հետ համաձայն է։ Ինչ վնասի մասին կարող են արդյունք։ Իրեք, եթե ճիշտ է այս տրամաբանությունը, մեր կրիտիկին Գալինյան ոչինչ չի արել, կամ այդ գումարը ստանալու վերաբերյալ, և եթե ճիշտ են ձեր մոտեցումները, որ լուծարվող կազմակերպություն երբեք չի մահանում, ապա դրանք ես ներողություն եմ կրիտիկին Գալինյան, բայց դեռ մենք ադրանի կարգավիճակում այլ գործով, որտեղ վնասի իր կողմից է պատճառվել, որ նա չի ոչինչ չի արել, որ ստանագումարը ոչինչ չի արել, որ կազմակերպությունը օրենքի ուժով, կամ կոպիտ ասած պարտադրանքով չլուծարվի։ Ինչ ուժողի մասին է խոսքը։ Ես նորից եմ ասում եք, սա պարզ ավեր իրավարության լուծարվել է կազմակերպությունն ա ուժով չի կարող լինել։ Լուծարվել է չունի ղեկավար, չի կարող լինել ուժողի օրինական ներկայացում։ Դեպի չեք խոսում մեհադրյակի երուսյան մասին, դրա ժամանակը չվեց այս երկու պայմանի արկայության դեպքում, Եթե դիկին Գալինյան շարունակի լինել ուժողի օրինական ներկայացիչ, ապա ասեմ, միգուցե կարելի է պետական դավաճանության ակամ 58 հոդվածը վերականգնել և գնալ դնդակահարության անդրի մոսկովյան պրոցես ոչի 32 հոդվածը։ Իսկ ինչա։ Հանգաժան կոլեգայի մոտեցմանը, այո, պետք է դատարեցվի և դուժողի կարգավիճակը և դիկին Գալինայի օրինական ներկայացուցիչ չի կարգավիճակը, այսքան է պատասխանը։